օդափոխություն, չկան պայմաններ, այդ նույն խցում են նրան պահում եւ կարող եմ ասել, որ այս խցային պայմանները եւ նրա առողջական վիճակը դիտավորյալ են այսպես անում, որպեսզի մարդուն հասցնեն նրան, ինչ որ մենք տեսնում ենք այլ կալանավորների դեպքում, երբ մենք տեսնում ենք, որ կալանավորները պատշաճ բուժօգնություն չեն ստանում եւ մահանում են։ Ես իհարկե այս ծայրահեղ խնդիրը չեմ ուզում բարձրացնել։ Հիմա այստեղ ինձ ասում են, որ գնացեք այստեղից, բայց ես եկել եմ, բա ինչ եք ասում։ Ասում եմ ուղղակի մուտքի դիմաց լինեք։ Այսինքն մուտքի դիմաց ում եմ խանգարում, որևիցե մեկին ես այստեղ չեմ խանգարում, բայց ես հանրությանը տեղեկատվություն Խնդիր եմ չկա, խնդիր չկա, մի քիչ այն կողմից փոխանցում։ Մի քիչ որ կողմ գնամ, հիմա տեսեք, անընդհատ ինչ որ խոչընդոտներ են ստեղծում, մի քիչ այն կողմ գնամ, ինչ եք բերել Գյումրիի քաղաքապետին։